Իշխանությունների ծավալած հակաեկեղեցական արշավը ոչ միայն խաթարել է եկեղեցու բնականon գործունեությունը, այլև էապես ազդել է հոգևոր համայնքների վրա, որոշ տեղերում հանգեցնելով եկեղեցուց մարդկանց օտարման։ Նոր-Նորքի առաջին զանգվածի Սուրբ Աստվածածին եկեղեցու համայնքն այսօր բաժանված է երկու մասի։ Հավատացյալների մեծ մասն այլևս չի այցելում այս սրբավայր։ Պատճառը հոգևոր հովիվ Տեր-Աշոտ քահանա Սաֆարյանի հակաեկեղեցական արշավին միանալն է։ Համայնքը բաժանված է երկու մասի, ոնց որ ովքեր որ իր կողմնակիցներն են, հիմնականում իշխանամետ այդ զանգվածը, որ գնում է իր պատարակների եւ այն տարեց կանայք, ովքեր հնարավորություն չունեն հեռու տեղեր գնալու, տները մոտ է, ստիպված դեղ են գալիս, մնացածը հիմնականում ուրիշ տեղ են գնում պատարակների։ Չեմ կարող գնամ մի տեղ, որտեղ կա քահանա, ով եկեղեցու նվիրապետական կարգին դեմ է։ Իրանք արդեն իրենց հասկանում եք, իրենց դուրս են դրել եկեղեցուց, որ Ստեփան Ասադրյանին կարգալույց արեցին, այլ էին ասում են կարգալույց են արել, ասում եմ չէ, կարգալույց չեն արել, ինքն էր իրեն կարգալույց արել, ուղղակի վեհապարը հաստատել է իր կարգալույցությունը։ Երբ որ մարդը դուրս է գալիս եկեղեցու կարգի դեմ, արդեն ինքը իրեն եկեղեցուց դուրս է դնում, ինքը այլևս այդ եկեղեցու անդամը չէ։ Աստծո դեմ են դուրս եկել, ոչ թե սա միայն կաթողիկոսի դեմ է, այլ սա դուրս են եկել Հիսուս Քրիստոսի դեմ, Աստծո դեմ։ Աստծո դեմ է սա։ Սա մեր ազգի դեմ է, մեր ազգի դեմ է սա, որը շատ ահավոր է։ Լինել չլինելու հարցն է դրված մեր ազգի։ Եվ իրենք ինձ թվում է շատ լավ հասկանում են այդ բաները, հարյուրապատիկ անգամ, քան մենք ենք հասկանում։ Դա չգիտեմ, հասկանալով ինչպես են անում, ես դա արդեն չեմ կարող հասկանալ։ Մեր նկարահանող խումբը շաբաթօրն այցելեց Սուրբ Աստվածածին։ Երբեմնի ակտիվ ու համախմբված համայնքն այսօր ըստ էության մասնատված է։ Հոգևոր հովի հակաեկեղեցական արշավին միանալու որոշումը մեծ վնաս է հասցրել համայնքի բնակիչներին։ Մենք ապրում ենք երկրորդ զանգվածում եւ մեզ համար շատ հանգիստ ուխտի ճանապարհ էր ամեն կիրակի, որ ոտքով գնայինք մեր եկեղեցի, բացի դրանից երիտասարդները մեր հենց երեխաները ընդգրկված էին երիտասարդաց միությունում, կրտսեր սերունդը ընդգրկված էին Կիրակնորյա դպրոցում։ Այս ամենը մենք կորցրել ենք։ Հիմա շուտով ամառ է գալիս, ամռանը մենք ճամբար էինք ունենում համայնքում, պարտադիր բակային, որը էլի ամբողջ համայնքի ջանքերով էր կազմակերպվում։ Ցավում եմ, չգիտեմ ինչ պիտի լինի մեզ հետ։ Հաճախում էի Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցի, երկար տարիներ դեղ եմ մասնակցել պատարակներին, չնայած այս վերջի տարիներին ես կոչվում եմ մասնակցում պատարակներին, բայց իմ ընտանիքը, իմ զավակները հիմնականում Սուրբ Աստվածածնում են մասնակցում պատարակին, երբ որ իրանք միացան այդ հակաեկեղեցական շարժմանը, ես չեմ ընդունում, որ իրանց այդ քայլերը լոկ կաթողիկոսի դեմ են ուղված, իրանց այդ քայլերը ուղված են հենց մեր մայր եկեղեցու դեմ։ Դրանից հետո ես չեմ կարող իմ զավակներին թույլ տալ գնալ այնտեղ մասնակցել պատարակների եւ հաղորդություն վերցնել այն քահանայի ձեռքից, ով միացել է այդ տիրադավ շարժմանը։ Երբ որ մարդը պետք է ոտքով գնար պատարակի մասնակցել ոտքով գարտուն, հիմա ստիպված է տրանսպորտից օգտվի, մանավանդ փոքր երեխեքը ավելի անհարմար է։ Ինձ շատ հարմար էր էլի այդ մեր եկեղեցին առաջին մասի, որովհետև դե ոտքով շատ հաճիկով բան այդպես գնում է եւ ժամերկություններին էի մասնակցում եւ ամեն ինչին էլի այդպես շատ իսկ հիմա չեմ կարող ժամերկությունների մասնակցել, որովհետև դե հերույ է, ասենք 5-րդ մասի գնում եմ, բայց այդտեղ մոտ էր էլի, ոնց որ այսպես հարազատ էր, եւ միջավայրը, եւ ամեն ինչ էլի։ Հիմա արդեն բոլորս այսպես բաժանվել ենք իրարից, տարբեր տեղեր։ Իմ աղջիկն էլ չի գնում, աղջկաս երեխան էլ չի գնում, որը խորաներ բարձրանում։ Սուրբ Աստվածածին եկեղեցու դպրած դասից այսօր միայն մի սպասավոր է խորան բարձրանում։ Նույն իրավիճակն է նաև երգչախմբի պարագայում։ Մեծ տոների ժամանակ պատարակը չի հնչում եկեղեցու նախկին երգչախմբի կատարմամբ։ Փոխարենը հրավիրյալ երգչախումբն է պատարակ երգում։ Արմեն Մարկոսյանը Սուրբ Աստվածածին եկեղեցու դպիրներից էր։ Խորան բարձրանալ դադարել է դեկտեմբերի 18-ի դեպքերից հետո, երբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեսել է Տեր-Աշոտին եկեղեցու եւ
Հայոց Հայրապետի դեմ դուրս եկած եպիսկոպոսների շարքերում։ Հենց հաջորդ Կիրակին արդեն ես չբարձրացա խորան։ Շատ զարմացած եմ։ Մինչև հիմա զարմացած եմ, որովհետև կարծում եմ, որ ի սկզբանե այս շարժումը ձախողման էր հաստատ գնում, որովհետև չի կարող Քրիստոսի եկեղեցին պարտվել, դերություններ սխալնել, բնականաբար յուրաքանչյուր բնագավառում կան, առավել ևս հոգևոր բնագավառում, որովհետև չարի ազդեցությունն է, անընդհատ հարձակումներ, բնականաբար ավելի հզոր հարձակումներ, ավելի ծանր դեպքերով, ելքերով, եկեղեցին էլ ազդեցության տակ կարող է ընկնել, ունենալ թույլ տեղեր, որոնք պետք է ներքին լուծումներ ստանային, ոչ թե ասենց արտաքին, ինչ-որ քաղաքական քայլեր կամ չգիտեմ շարժում, որը պիտի փորձի դրսից եկեղեցին վերանորոգել։ Եկեղեցու երիտասարդաց միությունը, որ երկարամյա ակտիվ գործունեություն էր ծավալում համայնքում, նույնպես ցրվել է։ Միության անդամները խուսափեցին տեսախցիկի առջև զրուցելուց։ Համայնքի բնակիչներից Նունե Մարկոսյանը պատմեց, որ բազմիցս փորձել են խոսել Տեր-Աշոտի հետ, հասկանալու հակաեկեղեցական արշավին միանալու նրա դրդապատճառները։ Առաջինը ինչու Տեր հայրը չի խորհրդակցել համայնքի հետ, որովհետև ինքը ներկայացնում էր համայնքը։ Բացի դրանից հարց տվեցինք արդյոք վեհափառ հայրապետի ընտրությունը ինքը վավեր է համարում։ Ինքը խուսափեց այդ հարցին պատասխանելուց։ Մինչ այսօր պատարակներին չի զեղչվում վեհափառի անունը, բայց ուղերձը վեհափառ հայրապետի Սուրբ Ծննդյան առիթով չի թույլ տվել, որ էջում տեղադրվի, այդ պատճառով երիտասարդներին նույնիսկ ասել է, որ իրավապահ օրգանների հետ գործ կունենան, եթե շարունակվի անհնազանդությունը, այսպես ասած։ Տերհոր հնչեցրած սպառնալիքներից հետո երիտասարդները որոշում են կայացրել եկեղեցու ֆեյսբուքյան էջի կառավարումն ամբողջությամբ փոխանցել Տեր-Աշոտին եւ այլևս չայցելել Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Տեր-Աշոտը Սուրբ Աստվածածնում ծառայության է անցել այն ժամանակ, երբ նախորդ երկու քահանաները Տեր Նշանն ու Տեր Զարեհը կարողացել էին տարիների ընթացքում ձևավորել միասնական եւ համախմբված համայնք։ Մեր երիտասարդներից մեկը կոնկրետ հարց տվեց, ասեց Տեր հայր, դուք գիտակցում եք, որ համայնքը ցրվելու է։ Ինքը աշխատեց չպատասխանել, հետո ասեց, որ ինքը միայն երկրի ղեկավարին պիտի ենթարկվի, թեկուզ դա պոլիփայտ լինի։ Նվիրյալ քրիստոնյաները, եկեղեցու նվիրյալ զավակները միանշանակ չեն կարող անտարբեր անցնել այս ամենի անտարբերություն ցուցաբերել այս ամենի շուրջ։ Երբ որ մարդիկ տարիներով նվիրված են եղել եկեղեցուն ու հանկարծ իրանց են սիրելի հոգևորականը մեկ էլ տեսար դուրս է գալիս եկեղեցու դեմ, մարդիկ շոկի են ենթարկվում, չէ՞։ Ստրես են տանում մարդիկ։ Իհարկե գայթակղությունն է շատերի համար, ովքեր նոր են սկսում քայլեր կատարել, չնայած մենք չասենք, թե կայացած քրիստոնյաներ են, քրիստոնեությունը անվերջ անսպառ process է։ Մենք բոլորս էլ անընդհատ պիտի լինենք քրիստոնեության մեջ ու դա ապրելակերպ պիտի լինի։ Դրա համար այդ ռիթմի խախտումը, ասենք, ովքեր ավելի երկար են քրիստոնեության հետ առնչության մեջ, ապրում են այդ կյանքով, իրենց համար ավելի ցավոտ է դա։ Ովքեր նոր են մտել, շատ բաներ չգիտեն, նրբությունների հետ հաշվի չեն նստում ու բնականաբար կարծում եմ գայթակղություն կլինի։ Սուրբ Աստվածածին եկեղեցու համայնքը Սրապիոն Ադամյանի նախաձեռնությամբ Հայոց Հայրապետին ուղղված նամակ է գրել։ Նամակում հավատացյալները խնդրում են կարգալույծ անել բոլոր այն հոգևորականներին, որոնք դեմ են դուրս եկել նվիրապետական կարգին, նպաստում են եկեղեցու պառակտմանն ու հերձվածի առաջացմանը։ Մեր քրիստոնյա եղբայրներն էլ շատերը ստորագրել են, այնտեղ մի 2-3 էջ ստորագրություն եղել, կոնկրետ քանակով չեմ կարող ասեմ։ Փորձեցինք մեր հարցերի պատասխանները ստանալ անձամբ եկեղեցու հոգևոր հովվից, խոսել հավատացյալների դժգոհությունների մասին եւ պարզել ինչ քայլեր է ձեռնարկում համայնքային կյանքը վերականգնելու ուղղությամբ։ Մեր այս հարցերին քահանան պատասխանել չցանկացավ։ Այս հարցերին չենք պատասխանում։ Հատկանշական է, որ Տեր-Աշոտը նախկինում չէր խուսափում մեր տեսախցիկից եւ լրագրողների հարցերից։
Փոխարենն այժմ միայն իշխանամետ լրատվամիջոցների հետ է զրուցում այսպես կոչված եկեղեցու բարենորոգումների մասին։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։